Ադրբիջանի եւ Հայաստանի միջեւ հակամարտության կարգավորման ԵԱԿ Մինսկի խումբը սպառել է իրեն։ Փաստորեն 30 տարի շարունակ համանախագահները չեն մշակել մի ճանապարհային քարտեզ, որը հնարավորություն կտար վերջնականապես լուծել խնդիրը։ Այս մասին CBC հեռուստալիքի եթերում հայտարարել է Վալդայք քննարկումների միջազգային ակումբի փորձագետ Ֆարհադ Իբրահիմովը։ Վերլուծաբանը բանակցությունների իդեալական ձևաչափ համարում է Ռուսաստան, Թուրքիա, Ադրբիջան, Հայաստան ձևաչափը։ Безусловно, конечно же, я думаю, её надо расформировать. Իհարկե, ես կարծում եմ, որ Մինսկի խումբը պետք է լուծարվի, բայց դա իմ տեսակետն է։ Ինչ վերաբերում է բանակցային նոր գործընթացի մասնակիցներին, իհարկե, ես այստեղ առաջին հերթին տեսնում եմ Ռուսաստանի Դաշնությունը, որովհետև Ռուսաստանը այն հավասարակշռված խաղացողը եւ մեծ տերությունն է, որն ունի ներկայություն Անդրկովկասի տարածաշրջանում, որը շատ սերտ բարեկամական հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, որը իհարկե շատ լավ հարաբերությունների մեջ է Հայաստանի հետ, բայց իհարկե ես կնշեի նաեւ Թուրքիայի Հանրապետության դեր, որը մեծ ջանքեր է գործադրել, որպեսի խաղաղությունը հնարավորինս շուտ կնքվի։ Միևնույն ժամանակ վերլուծաբանները նշում են, որ ադրբիջանական բանակի հաղթական հակագրոհը, որն ավարտվեց Հայաստանի զինված ուժերի համոզիչ ջախջախմամբ և օկուպացված տարածքների ազատագրմամբ, էլ ավելի է արդյականացրել Ղարաբաղի ու Երևանի հայերի պայքարը։ Это очень прискорбно, потому что нет ничего хуже, чем Հոգեբուժական մեջ կա այդպիսի հասկացություն, որը բերում է ագրեսիայի։ Մենք տեսնում ենք այնպիսի երևույթներ, ինչպիսիք են Ձեդովշինան եւ այլն։ Հավանաբար սա մարդկանց միակ խումբն է, ում հետ կարող է հաղթահարել հայ հասարակությունը, ում վրա կարող է թափել իր զայրույթը, քանի որ մնացած բոլորի հետ նրանք պարտվեցին։ Շատ նման է օձին, որը մահացու վիրավորված է եւ կծում է իր սեփական փոչը։ Մենք բնության մեջ դիտում ենք նմանատիպ երևույթներ։ Սա շատ ցավալի է, քանի որ ավելի վատ բան չկա, քան այն դժբախտ մարդիկ, որոնց իրենց ռեժիմն այդքան ցինիկորեն օգտագործեց, ովքեր կորցրեցին ամեն ինչ, ովքեր թույլ են, ովքեր օգնության կարիք ունեն։ Սա մարդկային է, առավել ևս քրիստոնեական աշխարհը պաշտպանելու այդպիսի ավանգարդ, որում իրենց ներկայացրել են Հայաստանի իշխանությունները եւ Ղարաբաղի անջատողական վարչակարգի իշխանությունները, մնում է բանավոր մակարդակում։